Սևանալը ճիմակարդակն այսօր վադրությամբ 14 սանտիմետրով ցածր է նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ։ Մեծ զրույցում հիդրոօթերևութաբանության և մոնիտորինգի կենտրոն ՊՈԱԿ-ի տնօրեն Լևոն Ազիզյանն ասաց, որ դա պայմանավորված է բացառապես օթերևութաբանական պայմաններից, որովհետև սկսած նախորդ տարվա հուլիս ամսից անընդհատ երաշտային պայմաններ են ունենում, հատկապես Գեղարքունիքի մարզում և բավականին քիչ տեղումներ են գալիս։ Գոլորշիացումը մեծ է և դրանով պայմանավորված Սևանալը ճիմակարդակը սկսել է իջնել։ Նշեմ, որ միջին հաշվով Սևանալիքի մուտք գործածջրի 92%-ը գնում է գոլորշիացման, և հիմնական գործոնը դա գոլորշիացումն է, որ այդ մակարդակը իջնում է, որովհետև այն սեզոնին, որ մի շարքում թե որոգման նպատակով ջրառն է մակարդակի իջեցումը, դա փոխատուցվում է արփա Սևան թունելով, այսպես ասած, ինչքան բաց է թողնում, այնքան էլ արփա Սևան թունելով գալիս է, և հիմնական պայմանը հիդրոթերապևտաբանական գործոններն են։ Մեր զրուցակիցը տեղեկացրեց, որ հունվարի 28-ի օրվա երկրորդ կեսից սկսած մինչև ամսի 31-ը դաթարներով առանձին շրջաններում սպասվում են թույլ տեղումներ։ Երևանում Արարատյան դաշտում կլինի ձնախառն անձրևի տեսքով, իսկ լեռնային շրջաններում ձյան տեսքով։ Իսկ փետրվար ամսվա նախնական կանխատեսումներն այդքան էլ հուսադրող չեն, տեղումները կանխատեսվում են նորմայից պակաս, իսկ ջերմաստիճանը 1-2 աստիճանով նորմայից բարձր կլինի։ Այսօրվա դրությամբ պատկերը այդքան էլ լավ չի, ծնածած գույթը մինչև 2000 մետր բարձրներում հանրապետությունում բացակայում է, 2000-ից 2500 մետր բարձրներում մինչև 30 սանտիմետր է, ինչը նորմալից բավական ցածր է։ Նմանատիպ տարիներ մենք վերջին անգամ ունեցել ենք 99 թվականին, բարեբախտաբար գարնանային ամիսներին այդ տարիներին փոխատուցվել են առատ տեղումներով, սակայն նաև ունեցել ենք տարիներ, օրինակ 89 թիվը, որ նույնպես այսպեսի սակավաճյուն տարի է եղել և գարունել է ուղեկցվել 4 գարուն է եղել և ջրային ռեսուրսների տեսակետից լուրջ խնդիրներ են եղել։ Ուսանք, որ այս տարի նպաստավոր պայմաններ կլինեն, որովհետև նախնական կանխատեսումներով, նախնական գնահատականներով, չասեմ կանխատեսումներով, մարտ-ապրիլ ամիսներին նորմալից բարձր տեղումներ են սպասվում։ Խոսելով նաև ջրամբարների մասին, Լևոն Ազիզյանն ասաց, որ Ախուրյան և Արփիլիչ ջրամբարներում անցյալ տարվա համեմատությամբ կա դրական տարբերություն։ Այս տարի ավելի շատ է լցված, քան անցյալ տարի, ինչը պայմանավորված էր նախորդ տարվա այդ շրջանի ջրառատությամբ։ Սևան Հրազդան Ողորոշյան էներգետիկ համակարգում 3 մենք ջրամբարների գումարային ծավալով ասեմ 8 միլիոնով պակաս է, քան անցյալ տարի։ Վեդի ջրամբարը նախատեսված է 29 միլիոն խորանարդ մետր, ինչը զգալորեն կբարելավի Արարատյան դաշտի ռոկման համար և Սևանից բաստովնող ջրի քանակի հետ կապված կրճատումներ կարող են լինել։ Նշենք նաև, որ հիդրոօթերևութաբանության և մոնիտորինգի կենտրոն ՊՈԱԿ-ը հետազոտություններ է իրականացրել Սևանա լճի ջրի էկոլոգիական վիճակի վերաբերյալ։ Լճի ջրի որակի մոնիտորինգն իրականացվել է փոքր և մեծ Սևանների երկու դիտակետում՝ Մակերևույթից մինչև Հատակամերձ տարբեր ջրաշերտերում։ 2022 թվականի դեկտեմբերի 22-ի դրությամբ համաձայն ստացված արդյունքների մեծ Սևանում ջրի որակը Մակերևույթից մինչև 30 մետր Հատակամերձ շերտ գնահատվել է անբավարար որակ, պայմանավորված հիմնականում ամոնիում և նիտրիտ իոններով։ Փոքր Սևանում ջրի որակը մինչև 55 մետր ջրաշերտ գնահատվում է անբավարար և վատ որակների, հիմնականում պայմանավորված են ամոնիում և նիտրիտ իոններով։ 55 մետրից մինչև հատակամերձ ջրաշերտ ջրի որակը գնահատվում է վատ։